Νόχμαν, άρεσε στο κτουβίλο πάνω από βέσαν. Καλλιά είμαι τη σαρά τσακουσίνα, λοιπόν, μπορούν να πιούν με τη βιλά τα ψελνή. Αμα μας τώρα. Ας λέγει, χαούρ μια βουρά, χίτσουν μια βουρά, χέτνε ραντερέλ, ούνεμα έρκουσουκές εν τόκος χέτ βιλά τα ψελνή. Καλλιά τα τσακουσίνα, λοιπόν, βέτε μη σιάν πως χέτ στάνουν, μέκ. Εκούσα, να χάρτσες. Ας πέγε χωρίσει με κίσα, σε ούζουμε σπατνέλλο. Παχημά, γιατί βορεύει κάτμα κερπουτσιούν, αίς παχήν. Ասեն ձեր նշած խախտումներից ունի, էլ չի գործելու դրանց վրա։ Վերջ, պատասխանեմ։ Առաջարկություն ինչ խոսք, միշտ կարելի է ներկայացնել ու մենք էլ պարտավոր ենք և կքննարկենք բոլոր այդ առաջարկները։ Այս պահին ուղղակի ձեռնպակը մնամ կարծիք արտահայտելուց, նաև օգտվելով արդյունքից պարզապես ձեզ տեղեկացնեմ, որ կառավարությունում ամենատարբեր մոտեցումներ քննարկվել են և կանգ են առել սրա վրա այս պահին, բայց ինչ խոսք ձեր առաջարկը, եթե դա է ու եթե դա ձևակերպվի սահմանված կարգով, մենք քննարկենք և առաջին երկրորդ ընթերցման քննարկումների միջև ընկած ժամանակահատվածում դիրքորոշում կարտահայտենք։ Այս պահին ուղղակի պատրաստ չեմ ես կառավարության անունից, որտեղ շատ հիմնարար, այսինքն համակարգային փոփոխություն է ենթադրում ձեր առաջարկը։ Եվ ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, այո, այդպես եղել է անցնող տարիների ընթացքում, այսինքն մենք չենք կապել կազմակերպության կարգապահությունը մասնակցի կամ բաժնետիրոջ իրենից պահված եկամտային հարկը հետ ստանալու հնարավորության հետ։ Սա նոր քաղաքականություն է և ունենալու համար կանխատեսելիություն, մենք չենք առաջարկում, որ դա ուժի մեջ մտնի վաղը կամ պաշտոնական հրապարակման օրվան հաջորդող օրը, այլ առաջարկում ենք, որ դա ուժի մեջ մտնի հուլիսի 1-ից։ Հուլիսի 1-ից ուժի մեջ մտնի, այսինքն հուլիսի 1-ից հետո այդ կանոնը գործի, բայց հիմա ասենք, վերցնենք որևէ կազմակերպություն, որ այս պահին արդեն ձեր նշած խախտումներից ունի արդեն, հսկիչ դրամարկղային կտրոն կամ ուրիշ խախտումներ, որ դուք նշեցիք, այդ կազմակերպության համար չի տարածվելու։ Եթե այդ կազմակերպությունը դիմի, այսինքն իր մասնակիցներից պահված եկամտային հարկը հետ ստանալու համար դիմում ներկայացնի մինչև այս օրենքի ուժի մեջ մտնելը, չի տարածվի։ Եթե ուժի մեջ մտնելուց հետո, ապա կտարածվի։ Ապա հետ կստանան։ Եթե դիմի մինչև այս օրենքի ուժի մեջ մտնելը, ապա կկարողանան հետ ստանալ։ Եթե դիմի օրենքի ուժի մեջ մտնելուց հետո, ու եթե օրենքը այս տեսքով ընդունվի, ապա այլևս չեն կարող հետ ստանալ։ Մի դեպքում ես պարոն Աղազյանի հարցը շարունակեմ։ Իսկ եթե Շահաբաժինը վճարվել է օրենք ուժի մեջ մտնելուց հետո, այսինքն օգոստոսին է վճարվել Շահաբաժին, և միայն օգոստոսից հետո է կազմակերպությունը կարողանում դիմել, այսինքն ստացվում է ինքը այս համակարգից չի կարողանա օգտվել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Թունյան, իրապես դա շատ կարևոր և ուշադրության արժանի դրվագ է։ Կարճ պատասխանը, որ այո, չի կարող օգտվել, այսինքն եթե մի պահ պատկերացնենք, որ Շահաբաժինը բաժվում է այս օրենքի ուժի մեջ մտնելուց հետո, նշանակում է, որ հարկն էլ է պահվելու այս օրենքի ուժի մեջ մտնելուց հետո Շահաբաժնից ու դիմումը ներկայացվելու է կրկին այս օրենքը ուժի մեջ մտնելուց հետո, ու այդ պարագայում արդեն գործող սահմանափակումները տարածվեն ձեր նշած դեպքի վրա, և եթե կազմակերպությունը բնութագրվի այդ հատկանիշներով, տվյալ կազմակերպության մասնակիցը, բաժնետերը այլևս հնարավորություն չի ունենա հետ ստանա հարկի գումարը։ Ես բանա ընտրեմ, պարոն Աղազյան։ Որո՞նք եք, պարոն Պողոսյան, հիմա օրենքը այսպես է, չէ՞, հիմա հետ են ստանում այս պահին, ճիշտ է, չենք նայում ինքը խախտում արել է, չի արել, ձեր նշած խախտում ես, որ ասում եք, չենք նայում դրան, հիմա օրենքը մեսնենք մի հատ ընկերություն, որը խախտումներ չունի այս պահին, չէ, խախտում ունի մի հատ այս պահին խախտում ունի, բայց օրենքը մտնում է ուժի մեջ ամառվանից։ Այդ խախտումը, այսօրվա խախտումը իրա վրա կազդի, թե չի ազդի։ Պարոն Աղազարյան, տեսեք, եթե դիմումը ներկայացնի կազմակերպությունը, դիմումը ներկայացնի օրենքը ուժի մեջ մտնելուց հետո, օրենքում գրված է, որ դիմումը ներկայացնելու տարի և կողմեր ունի, հասկանալով ու ընդունելով ձեր մտահոգությունը, ուղղակի այսպես եմ փորձում պատասխանել, շնորհակալություն։